Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ռեակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Ուլուսի հերիք այդ կան ուտես, հարսանիքի սարը ոչ մի շար հակը չի լինելու։ Ոչ ինչ, կարաս չան հանգստանաս, ես կո հարսանիքին սրանով է կարամ գամ, իմ համար մեկա։ Հոպրես, ինչ հուզի չեր։ Մերսի, բայց նենց չի, որ ես օգնելու եմ։ Ինես, հա ես հասկանում եմ, որ Արսենը այս ամեն ինչի պատճառ է, բայց ուզում եմ հասկանում այդ ինչ եք խոսել, որ դու հիմա այս վիճակ ունես։ Լսի, ես հիմա ոչ խրատներ լսելու, ոչ էլ խոսելու տրամադրություն չունեմ։ Ես չեմ խոսում, ես ուղղակի ուզում եմ, որ դու խոսաս, ես քեզ լսեմ, դե համար դու էլ կթեթևանաս, էլի։ Պատկերացնում ես, ասում է, որ չի ուզում իմ նման ընկեր կորցնի։ Հայ, հարկե, Ինեսան միշտ լավ խորորդներ ա տալիս, միշտ հասկանում ա իրան, ինչի պետք ա Ինեսայի նուման ընկեր ուզենա կորցնի։ Ինբա ձեր համբույրը, այդ ոչ մի բան չփոխեց, հա, ինչ ասեց Արսենը։ Ասեց, որ այդ ամեն ինչը պահի ազդեցության տակ ա եղել։ Ինեսա, եթե ինքը այդ օրը ոչ թափ վիճակում լիներ, ես կհավատա իր ասածին, բայց հիմա… Ու հետո դու չէիր ասում, որ չգիտեմ, Արսենի վերաբերմունքը փոխվել ա քո հանդեպ, ու անտարբեր չի։ Սիրտը ստենց էր զգում, իսկ իմ սիրտը միշտ ճիշտ ա զգում։ Լավին, ուրեմն թող մի քիչ ժամանակ անցնի, դե ինձ թվում ա իր մոտ էլ ա էլի խառանում, չի հասկանում, թե ինչ ա ուզում։ Իսկ ես շատ լավ հասկանում եմ։ Այսինքն դու ետ չես կապնելու քո որոշումից։ Սար, ես մինչև իմ ուզածին չհասնեմ, չեմ հանգստանա։ Ես չեմ հանձնվելու, հանձնվելը Ինեսայի համար չի։ Իմ բայց խնդրում եմ քեզ, խնդրում եմ, որ
Մի բան չմոռանաս, հա? Ինչ? Մոր ուզածի դասնելու համար բոլոր միջոցները չի, որ արդարացված են։ Իսկ ինչն է արդարացված? Այն, որ նստում նայում եմ, թե ոնց են բոլորը սիրածս մարդուն խաբում։ Ինես, դու լավ գիտես, որ Էլենը… Լսի, ես չեմ ուզում ընդհանրապես Էլենի մասին խոսամ, հասկանում ես? Ինես, ախր ես չեմ ուզում, որ ես պատմության մեջ ինչ-որ մեկը տուժի։ Սարճան, առանց պարտություն հաղթանակ չի լինում։ Խնդրում եմ քեզ, խնդրում եմ, որ մի բան անելուց առաջ խորը ու լավ մտածես, հա? Որ հետո հանկարծ որոշ ժամանակ հետո նպես չլինի, որ քո արածի համար փոշման ես։ Կարաս հանգիստ դինես, եթե հանկարծ փոշմանեմ էլ հաստատ չարածներիս համար եմ փոշմանելու։ Ինես, ամեն ինչ լավ է լինելու։ Ախր քո սերը ինքան մեծ արծելի նկատմամբ ու քո ցանկությունը, որ հաստատ անհնար է, որ այդ ամեն ինչը չնկատվի։ Նկատելը քիչ է, Սար, պետք է այդ սիրուն պատասխանել, թե չէ այդ ամեն ինչը անիմաստ է դառնում։ Ինես… Սար, կարող է քո համար հիմա այս ամեն ինչը տարօրինակ թվա, բայց ես լուրջ քեզ նախանձում եմ։ Ինձ? Էին գժվեցիր? Չէ, չեմ գժվել, լուրջ եմ ասում։ Ես իսկականից քեզ նախանձում եմ, որովհետև դու հիմա երջանիկ ես իսկականից, ես նոր եմ այդ սախ հասկանում։ Դու պայքարել ես քո սիրուն հասնելու համար, դու դեմ ես գնացել բոլորին։ Ինես, բայց դու ինքդ էիր ասում, որ ես սխալ ընտրություն եմ արել ու դու երբեք էլ չես հաշտվի այդ ընտրության հետ։ Հա, Սար, ես հիմա էլ մեկա չեմ հասկանում, թե դու Լևոնի մեջ ինչ ես գտել։ Բայց մի կարևոր բան կա, որ ես չեմ կարա չնկատեմ։ Ինչ? Կապչունի, ես ինչ եմ մտածում քո Լևոնի մասին։ Մենակ այն, որ դու սիրում ես ու սիրված ես, այդ ամենակարևորն է, Սար։ Հավատա, որ դու էլ կզգաս այդ ամեն ինչը։ Չգիտեմ, Արսենը կլինի քո կողքին, թե մեկ ուրիշը կլինի, բայց դու դա կզգաս, որովհետև դու սիրել գիտես ու նվիրվել գիտես ին, ու հաստատ դու էլ կզգաս այդ երջանկությունը, կգտնես քո երջանկությունը, Ինես։ Սար, դու էլ գիտես, որ ես արդեն գտել եմ իմ երջանկությունը, Ինես։ Սար, գոնե դու ամուր պահի ինչ-որ ունես, պահի քո երջանկությունը, երբ որ ամեն ինչ կործանվում է, հետո դժվար է նորից կառուցել, անկախ նրանից, թե մենք քեզ ինչ կասենք, դու պահի են ինչ-որ ունես, որովհետև դու դրանով ես հարուստ։ Ինես, մինչև Լևոնին հանդիպելը, ես մտածում էի, որ իմ ամբողջ երջանկությունը Մաքսի մեջ է, որ առանց Մաքսի չգիտեմ, ես երջանիկ չեմ լինի, որ Մաքսն է իմ կյանքի իմաստը, բայց Լևոնը հայտնվեց ու փոխեց ամեն ինչ։ Ինչ ես հիմա ինձ այդ ամեն ինչ ասում։ Ասում եմ, որ իմանաս, որ դու վստահ չլինես, որ Արսենն է քո երջանկությունը, որովհետև հնարավոր է, որ անսպասելի ինչ-որ մեկը հայտնվի ու փոխի քո կյանքը։ Նուրջ եմ ասում, Ինես, ու դու ինքդ էլ չհասկանաս, թե ինչ կատարվեց իրականում։ Սար, գիտես քո Լևոնի պատմությունը ոնց որ հեքիաթից լինի,
Տենց բաները իմա շատ հազվադեպա լինում։ Հա, ճիշտ է։ Հազվադեպա լինում, բայց բացառություն չի, որ քո մոտ էլ կարա տենց լինի։ Ին։ Բայց ինձանից քեզ մի խորհուրդ։ Հարսանի մի դարձ շուքո համար կյանքի իմաստ, լավ։ Սարը դիմուզելով չի։ Փոխարեն սիրտս արդեն ամեն ինչ որոշել է։ Ան, բայց ես սոված չէ, ինչի ես կան բան պատվիրեցիր։ Գիտե, որ դու սովաս չես, դրա համար էլ իմ համար մենակ պատվիրեցի։ Անուշի, կպայթես ես քանը ուտես։ Տնաշը նոնստոպ ուտում ես։ Ահ, դու էլ ոչ ասացիր, դադարներ եմ տալիս ընթացքում։ Ուֆ, ես քեզանից բան չեմ հասկան։ Պետք չի հասկանալ։ Դրան ասա, քո ավետի հարաբերությունները կարգավորվեցին։ Ուֆ, չգիտեմ, Անուշ, չեմ էլ հասկանում հիմա ինչն է ճիշտ, ինչը չէ։ Ինչ պահով ես ասում։ Դե չեմ ուզում մտածեմ, որ սխալվել եմ։ Բայց դու չէիր ասում, որ ամեն ինչ շատ լուրջ է, որ անհանգստանալու կարիք չկա։ Հա, ասում էի, ուղղակի հիմա մեր հարաբերությունները օրինականացնելու մասին, որ բան եմ խոսում, նենց ա սկսում ջղայնանալ, ոնց որ… Ես ամեն ինչ իմ սրտով չի։ Բա ես ինչ անեմ, ան։ Խոսա հետը, ասա, որ ուզում ես հասկանա, ով ես իր կյանքում, որ ինձ ամեն ինչը քեզ դուր չի գալիս։ Ինձ թվում ա, ով հետը ճիշտ էր ասում, ժամանակի հարց ա։ Ժամանակի հետ ամեն ինչ իրա տեղը կընկնի։ Որ իմացել եմ, քեզ նեղացրել ա, չէ, Աննա։ Գիտես ինչ կանեմ։ Այ հա, գիտեմ, կամաց բարձր չասես։ Ավետը լավ մարդ ա, ես իրանց վատ բան չեմ սպասում։ Դե հա, ուղղակի գիտես չէ, իրա մամային խափել ասել ա, որ ես իբր իրա տան աշխատողն եմ։ Դե այն հեռախոսազանգից հետո։ Երկամարդը հլա համաչում ա մամային ասի, որ ընկերուհի ունի։ Տարանակ չի։ Դե հա, ես էլ եմ էտ ասում, բայց հենց այդ մասին խոսում եմ կռիվ ա սարքում, կռիվ չլինելու համար ես լռում եմ, որովհետև մտածում եմ, որ կհիասթափվի ինձանից։ Բա դու չես հիասթափվի։ Ես ով եմ, ինչ ունեմ, ոչ մի բան։ Ավետի նման տղամարդը, որին վրա ուշադրություն է դարձել, ես պետքա կյանքից գոհու շնորհակալ լինեմ։ Դեբիլ ես դու։ Ինչի։ Ավետը պետքա շնորհակալ լինի, որ դու իրան նայել ես ընդհանրապես։ Ավետը կայացած տղամարդ ա, սիրուն, խելացի, կրթված, լավ աշխատանք ունի, ամեն ինչ ունի։ Մատը որ աղջկա վրա դնի, իրանը կլինի, բայց ինքը ինձ ա ընտրել։ Դրա համար դու իրա բոլոր բացթողումների վրա աչքես չէ՞ փակում։ Չէ, աչք չեմ փակում, ուղղակի այդքան դրական կողմերի հետ այդ մի քանի բացասական կողմերը աշխատում եմ չնկատել։ Օրինակ այն, որ դու իրա տան մաքրուհին ես։ Դու էլ վերքիս վրա աղես լցնում։ Ուժիկ չկշտացար։ Համի վերքն այսօր ուտեմ, գնանք։ Հա, շուտ արա։ Գնանք, թե չէ այստեղի խոհարարները մինչև գիշերվա հազարը քո համար ուտելիք են պատրաստելու, որ դու կշտանաս։ Աննա, չես մոռացել, չէ՞։ Չէ, չեմ մոռացել, ոչ մեկի ոչ մի բան չեմ ասի։ Անուշ, բայց իրոք արի արդեն դուրս գանք։ Մի քան որ իմացավ, կտա կսպանի քեզ։ Ինձ էլ հետը։ Ահա։ Դե այս մեկն ուտեմ, գնանք, սպասում։ Կապոնայր ես լավ ուտելը։ Բայ մի հատ տեղը դիր։ Մեր կա։ Շուտ արա։ Ինչքան ենք լուրը նստելու։
Ինչ ես ուզում լսել? Էլեն, ես ընտրիկը հաշտության ընտրիկը։ Ինչ ես տակո համար ամեն ինչ պետ։ Էլեն, ես չեմ ուզում միջենք։ Չեմ ուզում ներանաս։ Ու քո հետ անցկացրած ցանկացած վարկերն իմ համար կարևոր է։ Արսեն, նենց չի, որ ես մեր վեճից հետո փոխվել եմ։ Չէ, ես էլ եմ նույնը։ Դե իհարկե նույնն է մինչև հերթական հաջորդ վեճը։ Իսկ սովորաբար մեր վեճերի ժամանակ մենք հասկանում ենք, որ օտար ենք իրար համար ու իրար բացարձակ չենք ճանաչում։ Գիտես, իմ համար էլ է դժվար։ Դժվար է գիտակցել, որ մեկ-մեկ օտարի պես ենք իրար հետ շփվում։ Մեկ-մեկ։ Արդեն դու հիշում ես, մենք վերջին անգամ նորմալ, հանգիստ երբ ենք նստել իրար հետ խոսել։ Ուղղակի պետք է վստահենք իրար։ Ապրես, ու դա ամենադժվարն է։ Պետք է արժանի լինես դրան։ Էլեն, ուղղակի իմացի, որ ես ինձ լավ չեմ զգում, որ նեղացած ես լինում ինձ-ինձ։ Հա։ Իսկ ինձ թվում ա քո համար մեկը։ Դու հեչ էլ ծանր չես տանում մեր կռիվները։ Ոնց կարի իմ համար մեկ լինի։ Առարկները դեն ցույց տալիս։ Ինչ ես ուզում ասես։ Գիտես ինչի համար ա մեկը։ Որովհետև ամեն կռվից հետո գնալու տեղ ունես։ Մխիթարող կա։ Քեզ հասկանում են, կարեկցում են։ Ինես այն նկատում ես։ Դաց չի։ Գիտես ինձ դուր ա գալիս, որ սկսել ես խանդել։ Բայց ես քեզ չեմ խանդում, Արսեն։ Ուղղակի Ինեսան իմ համար շատ հարազատ մարդու քույր է։ Ես ընդամենը չեմ ուզում դու իմ ու Ինեսայի համար կռվախնձոր դառնաս, այդքան բան։ Էլեն, ես ու Ինեսան։ Մի պատմի։ Հետաքրքիր չի, Արսեն։ Դե հա, ես հասկանում եմ, որ այդ ամեն ինչ անում ես, որ քո տղայական ինքնասիրությունը բարձր պահես։ Ցենց դեպքերում տենց հա, չէ՞, բարձրանում ա, որ ինչ-որ մեկը մխիթարում ա։ Ուղղակի ուզում եմ իմանաս, որ լսի ինձ, ես ամեն ինչը տհաճ չես հասկանում։ Մենք խոսել ենք ու Ինեսան ինձ հասկացել է։ Դու քեզ հասկացի, Արսեն։ Դու հասկացի ինչ ես անում ու ինչ ես ուզում ընդհանրապես։ Լավ կլինի մոռանաք ես մասին։ Կլինի։ Կմոռանանք միջև հաջորդ նմանատիպ դեպքը։ Դա էլ կմոռանանք ու տենց։ Մոռանալով կապրենք էլի։ Գիտես ինչն է հետաքրքիր, ով է քեզ ասել այս մասին։ Ինեսան հաստատ չի ասել։ Չնայած ով պետք է ասեր։ Սառան։ Լսի, դա հիմա այդքան կարևոր է։ Ինչ ես երկրորդական բաների հետևից ընկել։ Գիտես, ես մտածում էի, դու որ իմանաս ես կատարվածի մասին, անգամ մի վարկյան չես ուզենը մնալ տողքս։ Թե ես ուրիշ աղջկա հետ եմ համբուրվել։ Այն էլ քեզ ծանոթ աղջկա։ Իսկ դու ինձ ասում ես լավ կլիներ, որ էլ չկրկնվեր սենց բան։ Որովհետև ես փորձում եմ ամեն ինչին սառը նայել։ Հա։ Գիտես, ես կարայի սկանդալ սարքեի ու բաժանվեի։ Բայց միևնույնը դա իրականությունը չէր փոխելու։
Բայց այդ իրականությունը քեզ ցավ չի պատճառում։ Արսեն, ես քարից չեմ։ Ուղղակի կարողանում ես զգացմունքներդ լավ թաքցնել։ Չէ, ուղղակի հասկանում եմ, որ դու ես ամեն ինչ անում ես ինձնից վրեժ լուծելու համար։ Միկայի համար, որ ինձ տուն ճանապարհեց, Մաքսի համար, որ պարեցինք։ Ես հասկանում եմ, դա ձեր տղայական ոճի մեջ է, չէ՞։ Ոնց որ թե փորձում ես։ Գներես, խոստացել էի, որ էլ չեմ անդրադառնա։ Հալո։ Հա։ Ուրեմն դեռ ներսում ես, սպասեք։ Լավ։ Նորմալ է ամեն ինչ։ Հա, Անի թիկնապահն էր։ Հարցնում էր Անին տանն է, թե չէ։ Քեզանից էր հարցնում։ Հա, ցերեկ Անի հետ չի եղել։ Խառը պատմությունը։ Դու ավել լավակ էր։ Կայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Լիզ, Լիզա։ Հան, գնացին վերջին հաճախորդները։ Գնացինը որն այդ ցավը տանեմ, հազիվ վռնդեցի։ Դե լավ, ուրեմն մարդկանց էստեղ դուր է գալիս։ Ասում ա դուր է գալիս։ Իրանցով որ մնա, իրենք սաղ գիշեր կմնան ստեղ, բայց տուն կա, տեղ կա, չէ՞։ Ես հասկացա, ես գնա արդեն ուշը գնա։ Բա դու։ Ես ուզում եմ մի քիչ էլ մնամ։ Բայց ի՞նչ կա այս ժամին ստեղ մնալու, ոչ գործ կա, ոչ բան կա։ Ուղղակի ուզում եմ մնամ։ Վիճել եք Դավիթի հետ։ Խնդիրներ կան։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Ինքդ էլ չեր եկել այսօր։ Որովհետև ուրիշ գործեր ուներ։ Մնամ հետ։ Չէ, չէ, մի գնա լուրջ, ուզում եմ մի քիչ մենակ մնամ։ Դեռ ես քեզ տուն կտանեմ։ Վայ, չէ, գնա։ Ես մի քիչ ժամ կմնամ ու կգնամ, եկա մամայիս տուն եմ գնալու։ Ուրեմն հաստատ վիճել եք։ Ասեցի, չենք վիճել, ամեն ինչ նորմալ է։ Նայ, գնում եմ, քեզ ժամի զանգելու եմ, եթե ստեղ ղար հետ եմ գալի։ Հասկացա, եղավ, գնա, ոնց ասես։ Արի հասկանանք, օրն էր լավը, թե այն համով ուտելիքները, որ դու կերար։ Լավ, Անուշիկ, արի տաքսի կանգնացնենք, համել ցուրտ է։ Միասին կնստենք, դու քիչնես, հետո ես կշարունակեմ ճանապարհը։ Հան, բայց ես տուն չեմ գնում, քեզ ճանապարհեմ, ես քայլեմ, հա։ Մի րոպե, դու կարող ես սոված մնացիր, հիմա էլ գնում ես ուրիշ տեղ։ Չէ, չէ, այսօրվա կերածները ես լրիվ հերիք են։ Դե լավ է, բայց դեպքում ուր ես գնում։ Միկային պետք է տեսնեմ փաբում, համ քայլեմ, համ էլ մաքուրոտ կշնչեմ էլի։ Միկային։ Հա, խոսալու բան կա հետը։ Հա, հասկացանք, որ խոսալու բան կա։ Վաղը համալսարանում կտեսնեք, կխոսեք, այս ծրտին պիտի գնաս հասնես փաբ։ Ախ, շտապ է։ Ուֆ, ես ես վերջերս քեզանից բան չեմ հասկանում։ Բայց որ ասում ես, լավ։ Լավ, ողը կհանդիպենք։ Լավ։
թե կգրես հասնես։ Հա, զգուշ կլինես։ Սե կարող էի զորթողացինք մենակ մնար։ Չէ, լիով։ Լիզայի գալու ժամն էր։ Համել հաստատ խոսալու բան կունենայի, մենք ավելորդ էինք։ Դա ոնց ես չէի տեսել։ Նա Լիզայի հետ կապված ամեն ինչ իր վրա ազդում է։ Շատ ազդում։ Անինա։ Անջա։ Հանգարեցի։ Չէ, ընդհանրապես, ո՞նց ես։ Լավ, այսինքն վատ։ Ինչ աղեղ է։ Քեզ երկու օր չեմ տեսել, ո՞նց կարամ լավ լինեմ։ Ան, խոստանում եմ, վաղ անպայման կհանդիպենք։ Հա։ Եկա մամասրանի մոտ, դասերից հետո կդիմավորեմ աջան։ Իրո՞ք։ Ու բոլորը կտեսնեմ, որ ես քո հետ գնացի։ Դե, ոնց կուզես, եթե ուզում ես, որ տեսնեն, ուրեմն կտեսնեն։ Հա, հա, թող բոլորը տեսնեն։ Օ, մոռացել էի։ Ինչը։ Մաքս, վաղը պետքա հիվանդանոց գնամ, բժշկիս մոտ հերթական ստուգման։ Ո՞ւմ էդ։ Մենակ։ Դե, Արսենը զբաղված է պապան գործերով, այ եւ այն էլ դեռ չեմ ասել։ Բարզա, դե ոչ մեկին չասես, ես կգամ իրար հետ կգնա կանջա։ Լուրջ կգաս հետս։ Ահա, անպայման։ Այսօր առավոտը սպասիմ զանգի։ Լավ, անպայման։ Դե լավ, անջան, գնա բարքի հանգստացի, հետո կխոսենք։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Հասա Միկա ջան, ավտոտ մոտի կանգնեցնեիր էլի։ Չնայած տեղ կա, որ մոտի կանգնեցնես։ Տղեկ ճանապարհը ցոր այդքան էլ նեղ չի։ Մեզ սենց է պետք անցնել։ Իմ վրով, հա։ Լավ էլ գլխի ընկար։ Տոլի արա։ Տոլի արա։ Էլի հորը տետես կրվը։ Չգիտեմ, աղբեր։ Ռա ինչ ասում չան լսում։ Ոնց ինչ ենց ես բաժանված մինեմ ոչ են մայրամի կից։ Ռա ինչ ծանր դեպք եք երկուսը տել լուրջ եմ ասում։ Մի վարջում ես։ Սարնարում կա, բայց մեզ էլ բեր։ Ես քեզ դա ասելնի, որ ուրիշի նշանացնելից հեռու մնաս։ Արա դրան ասա, գալու եմ իր հետևից։ Վայ! Ոչ, ոչ, գիտ
ասում եմ։ Գնացեք, թողեք։ Գնացեք։ Թողեք։ Անուշիկ, հանգստացի գնացել են։ Ինչ ավիճակդ, կարաս ասես ինչի ենք ես սենց արել։ Հանգստացի, Անուշիկ։ Գիտես ես դրանց ինչ էի անելու, գիտես։ Ախ, բոլպես մի խնդրայելի սաղջանես ցավում ա։ Ասում եմ ես դրանց Միկա։ Ատում եմ։ Անուշիկ, հանգստացի, մի լացի։ Դու որ լացում ես, ես էլ եմ գնաց ատում, մի լացի։ Քեզ էլ եմ ատում, ինչ ես դու միշտ կրիմների մեջ։ Վայ, հորս արը։ Ես ես աշտապոգնություն կկանչեմ։ Անուշիկ, ոչ մեկին մի զանգի, զանգի Մաքսին ասում եմ։ Մաքսը բժիշկ կա։ Ինչ ես խոսում, զանգի Մաքսին։ Ես նոր եմ բանտից դուս եկել, հիմա որ Տարան հիվանդանոց քաղմա սակալու Հավայի պատմության մեջ ընկնեմ, հավես չկա։ Հիմա կարևորը քո առողջությունն է։ Զանգի Մաքսին ասում եմ։ Չելա։ Անինը։ Չէ, անծանոթ համար է։ Ալիա։ Մաքս, Մաքս Անուշիկն է։ Ինչ Անուշիկ։ Վայ Պոնչիկը համալսարանից։ Հա, հա, Պոնչու ջան, ինչ կա, ասա։ Մաքս մի կան կրվի մեջ անգել, ու իրանց ծեցել են, հիմա փաբի ձենքում ինքը պարկած ա։ Ինչ ա, եղե պարկած ա։ Ուայ դե գետնին պարկած ա։ Լավ, լավ, մենք հենց հիմա գալիս ենք, լավ։ Լավ։ Բանը եղե։ Կելի, գնացինք, հետո ճանապարհին կասեմ, կելի։ Ասեց ես ա գալիս։ Ինչ։ Ասում եմ Մաքս Պոնչիկն ա համալսարանից։ Անուշիկ, դուք ես կողքից լսում էիր, ասում ես Միկան պարկած ա գետնին, գերնեք Միկային էլի։ Ախ, ախ, Անուշիկ, մի արա։ Ախ։ Սկոշ։ Սկոշ, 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 կամաց։ Հավրի արի միստի տենակ ինչ ենք կամ։ Բարես դու չասացիր, որ պետք չես վիճակով տուն գնես։ Դե ասում էի, որ մաման չտեն այս վիճակում։ Բայց հոսախ կյանքը ստի չեմ անալու։ Մեկ ավաղը կտենա։ Ախ, բարես մի քանի օր կմնաս, ուշքի կգաս, հետո կհասկանաք ինչ ենք անում։ Հը, Միկա։ Միկա, կարող է հիվանդանոց գնանք։ Ինչքան դու գնացիր հիվանդանոց, այնքան էլ ես կգնամ։ Ախպերս, կարող է լուրջ բան ա եղել։ Լուրջ բանը լերս տեն ստաս չէ ելնի։ Լավ, դե սպասի, գնամ ցավազրկող բերեմ խմես։ Մաքս, ախպերպես նստի էլի, ոչ միտում մի գնանգեր։ Ես էդ դեղ մեղ ոչ ման չեմ խմում։
Լավ դու այն ասա Միկա։ Չես կասկացում ովքեր էին։ Ինչ էին ուզում։ Չեմ կասկացում, կոնկրետ գիտեմ։ Ոնց։ Դու դրանց ճանաչում ես։ Դրանց չէ, բայց դրանց ուղարկողին հա։ Չես ուզում ասես։ Կասեմ, բայց հիմա չէ։ Միկա, ասա հենց հիմա գնամ դրանց հարցրել, լուծեմ ու գամ։ Համբերել եմ քշմակ։ Էլի կարևոր բան կա, որ պետք է ասեմ։ Ինչ։ Ես այդ տղեկից մեկին էլ էի տեսել։ Ոնց ճանաչում, որտեղից ես ճանաչում։ Ովքեր են դրանք, Միկա։ Քորը հարձակվողներից մեկն էր։ Ոնց կարա տես բան լինի։ Միկա, նույն մարդ է։ Հա, Մաքս, նույն մարդ է։ Միկա, կարող ա խառնել ես կամ ուղղակի դեմքը նմանացրել ես։ Մաքս, եթե ես մի բան կոնկրետ չիմանայի, քեզ չէի ասի։ Ոնց կարա նույն մարդ։ Այսինքն ինչ դուրս ա գալիս, այն մարդը, ով դրանց ուղարկել է, համ իմ համար ա ուղարկի համ քո։ Հրաշիկ, դու աննորմալ ես։ Նախ ինչ գործուններ այդ ժամին է չոլերում են։ Ընդհանրապես ինչ գործուններ այդ ժամին Միկայի հետ։ Ու երրորդ, ինչ ես ինձ խառնվել իրար։ Այսքան արտվեցինք մի հատ պատասխան, հա, իա։ Անուշիկ, դու ինձ արդեն ճղայնացնում ես։ Հենց հիմա նստի տեղը ու քիթը չանես տնից, եղավ։ Երեխեք, գոնե կզանգեք, կասեք, էլի ոնց հա։ Վաղը կիմանաս։ Վաղը կարող է դասի չգա, հիմա էլ կարող է վատ բան է եղել։ Ոչինչ, մեզ կորուշ չի։ Դրա համար թող ավայի կռիվների մեջ չմնի։ Հա, հաստատ։ Ամենուր կռիվների մեջ է, դրա համար էլ այդ օրինա։ Չեք հասկանում, որ ասում եմ իրանք երկու հոգով են, Միկան մենակ էր։ Մենակ չէր, դու հետն էիր։ Ինչի եք սենց վատը։ Այ, սկսվեց։ Անուշիկ, ասում եմ պարկի խելոք տունը, վաղ գգաս կխոսանք։ Հանգստացի մի հատ, Անուշիկ։ Լևը լովի ինձ էլ տարեք։ Բանարա, հաց կուտես, մեկ էր է դուրը պակ պահի։ Երեխեք, ինչի սենց ուշացակ, արդեն զանգում էի։ Սար մտացում եմ կարող ամեն դեպքում իմ տանը հավաքվել ավելի ճիշտ լիներ։ Հետո պատմեք երեխ, ինչ կա։ Ինչպիսի անակնկալ։ Բարի երեկո։ Մտածում եմ, կարող ամեն դեպքում խոստովանես, որ անտարբեր չես Միկայի հանդեպ։ Հիմա աննորմալը ես եմ, թե դու ինչ ես խոսում։ Ես վերլուծում եմ քո ասացները։ Խոսեցի կարծեմ։ Հա, ամեն ինչ արեցինք, ոնց պետք էր, ոնց ասել էր Արսենը։ Իսկ ինչ էր ասել։ Մի հատ բառում ենք, պետք է դրան մշակենք։ Բառը։ Չէ, ես գումը, որ ինչ որ բան կա, դու գիտես ու ինչ չես ասում։ Հա, կա բան, որի մասին չգիտես։
Ես վստահ եմ, որ ես ամեն ինչը Արսենն է կազմակերպել։ Ինչ։ Արսենը։